Մի անգամ է բարի օր, ժողովուրդ ջան, Գյումրիից։ Սիկ մեր մայր Հայաստանն է։ Հուշահամալիր է հայրենական մեծ պատերազմի զոհվածներին նվիրված։ Ստեղ Նշանի արձանն է կապեստիա Ղարաբաղի պատերազմի մահացած։ Ուրեմն այս համալիրը, եթե չեմ սխալվի, նախագծել է Եղոյան Ռաֆիկը, Ռաֆայել 75 թվին, որպես կոմպլեքս, բայց արձանը ինքը Արա Սարգսյանի արձանն է։ Ձուլած բրոնզ է կարծեմ։ Ինքն է աղբար էր, հայտնի սկուլպտոր էր։ Բանը 19 թվին ինքը եղել է նույնիսկ այդ Նեմեսիսի անդամ, Նեմեսիսը գիտեք, բանն է, հունական վրեժի, ինչ կսեն, աստվածուհին, որոնք որ այդ Թալիատ, Մալիատ այդ Թելերյանի հետ էլի, ու իր ասաղ գործերի մեջ էս Նեմեսիսի գծերը կան էլի միշտ։ Ստեղ հերթով տիա ծաղիկները դրած է քաղաքներով։ Նովոռոսիյսկ, Օդեսա։ Պապս էլ է կռվել, երեք հատ վիրավորում է ստացել, բայց всё равно գոսպիտալից փախել է, գնացել է ֆրոնտ։ Հետո կսեն թե զոռով են տարել։ Պոլկովնիկի կոչումով է ետ եկել ֆրոնտից, եկա մեդալներով, բանով, նկարը դրել էի, կտեսնիք։ Ահա։ Այն վերևը մի օր էլա ցույց կտամ։ Այդ հուշահամալիրը սարքելուց գրած բան կա։ Անգիր չեմ հիշե։ Էս էլ ուրեմն մեծ հեռը Ամարենու ջուրն է, խաղաղության են մեծ հեռն է, Զվարթնոցի կոտորն է, որպես արվեստ սիրող, ստեղծագործող ժողովուրդ։ Լավ, ելնեմ վերև, ավելի մանրամասը կսեմ։